Հարգելի հետևորդներ, եթե կան բլոգերներին էլ է սա հետաքրքրում, եթե ինչ-որ մարդիկ գողացել են ձեր ռեսուրսները, ձեր էներգիան, անդադ տանում են, հա, վամպիրները, այս աշխատանքը բավականին շատ լավ օգնում է, որովհետև այս թասը կոնկրետ ես Հայաստանում եմ գնել, բավականին բարձր է հերցերը և շատ լավ արդյունքներ եմ ես ունեցել, կոնկրետ ինձ համար, երբ հարել եմ։ Ովքեր որ առանց ձեր թույլտվության վերցրել են, տարել են ձեր ռեսուրսները, ձեր էներգիան, դա կռադնիկ է կոչվում։ Դուք կարող եք հետ բերել և պաշտպանել ձեզ ինչպես մի քանի անգամ կարող եք ամսվա մեջ կատարել հենց մարող լուսնի ժամանակ այսպիսի աշխատանքները։ Ես բառերը կասեմ ձեզ, դուք կարող եք գրել ձեզ մոտ։ Ես կոչ եմ անում իմ ուժը, էներգիան, ռեսուրսները վերադառնալ յուրաքանչյուր մարդուց, վայրից, էությունից, ցանկացած տարածությունից, պորտալից, ժամանակից, յուրաքանչյուր կապից ու կապվածությունից, որտեղ ես այն թողել եմ։ Ցանկացած մարդ և ցանկացած էություն, ովքեր փորձում են ներծծել, գողանալ, տանել, հանել իմ էներգիան, ռեսուրսները, ուժերը, չունեն իմ համաձայնությունը և դրա իրավունքը օգտագործելու իմ ռեսուրսները, իմ կենսական ուժը և էներգիան։ Ես հետ եմ վերցնում իմ ուժն ու իմ էներգիան, ռեսուրսները, ժամանակը, ուժը։ Ես վերցնում եմ իմ ուժն ու էներգիան ետ, ազատվելով ամենից, ինչ ինձ չի պատկանում։ Ես ասում եմ, և ուժերն արդեն անցել են գործի։ Թող այդպես լինի։ Ամեն։ Ինչ կարող եք զգալ սրանից հետո, որ չգիտես որտեղից կարող են ձեզ զանգահարել, որ սկիզբ չէիք էլ մտածում, խոսքի օրինակ ձեր նախկինը, ում համար դուք անիմաստ ժամանակ եք կորցրել, հա, որպեսզի կարող է զանգահարել, ընդհանրապես ոչ մի կապ մի։